Քո ուզածի ամբողջ իմաստն էնա, որ Մարիամը ինձ չսիրի։ Վերջապես հասկացար։ Մարիամը կգա ինձ մոտ, կապրի ինձ հետ։ Ժամանակի ընթացքում կհամակերպվի, որ մայր չունի։ Իսկ դու հանգիստ կապրես։ Հանգիստ, ազատ, ինչպես որ ապրել ես 9 տարի։ Ասա, որ համաձայն ես։ Համաձայն եմ, բայց մի պայմանով դոնարա։ Ինչ պայման։ Ինչ եք խոսում։ Եկար, Մարիամ ջան, արի, արի նստի, հեսակա հասկանաս ինչ ենք խոսում։ Բարև ձեզ։ Անի, դու ստեղ ինչ գործ ունես։ Ես ձեզ հյուր եմ եկել, ինչի չի կարելի։ Կարելի է, բայց… Անին եկել է, որ մեր տանը ապրի։ Ոնց թե մեր տանն ապրի։ Հիմա ինչ կասես, դոնար։ Նույն բանը, ինչ Մարիամի դեպքում։ Այսինքն իրանք երկուսով են ապրելու քեզ հետ, հա։ Հա, Անիի դեպքում հեշտ կլինի, նա չի սիրում քեզ։ Մի րոպե, ստեղ ինչ ա կատարվում։ Տատ, ես քեզ 1000 անգամ ասել եմ, որ ես քո հետ չեմ գալու, քո տանը չեմ ապրելու։ Ինչի՞ ես նորից եկի ու նույն բանը ասում։ Մարիամ ջան, այս անգամ նորան խոսալու բան ունի։ Խնդրում եմ լրեք ու ուշադիր լսեք։ Խոսիր նորա։ Ես մենակ մի հատ բան եմ ուզում հիմա իմանալ։ Անի, ինչից որոշեցիր, որ պետք է գաս ստեղ իմ տունը ապրես։ Այդ հարցն ինձ էլ է շատ հետաքրքրում։ Բայց դու ասելիքդ ասա, հետո կանդրադառնանք Անիի թեմային։ Դոնար, սուս մնա։ Անի, դու էլ խոսա։ Ես էլ չեմ ուզում մամայիս հետ ապրեմ։ Ինչի՞։ Այսօր Անիի հետ ամուսնացել է։ Ամուսնացել է։ Ո՞ւմ հետ։ Փաստորեն, Աշոտը ճիշտ էր ասում, որ Անահիտի հետ ամուսնանում է։ Դու որտեղից գիտես, որ մամաս Աշոտի հետ ամուսնացել։ Դեպ նոնա դու ձեր մանկությունից ինչ-որ բան էր ուզում պատմել, լսում եմ։ Երբ ես 5-6 տարեկան էի, Անահիտն ինձ հեքիաթներ էր պատմում, բայց դրանք շատ արտասովոր էին։ Իսկ ինչի արտասովոր։ Որովհետև այդ հեքիաթները նա ինքն էր հորինում, և դրանք իր երազանքներն էին։ Պատկերացումները։ Ինչևէ, այդ հեքիաթներում նա իր մասին երրորդ դեմքով էր խոսում և իրեն անվանում արքայադուստր։ Դե այդպես մեր հայրն էր ինձ դիմում, ես էլ տպավորված էի։ Պատմում էր, թե ինչպես է հանդիպում արքայազնին, ինչպես են նրանք ամուսնանում և ինչպիսի հեքիաթային կյանք են ունենում։ Ասա, որ շատ հետաքրքիր էր և դու էլ էիր քո կյանքն այդպես պատկերացնում։ Ի տարբերություն քեզ, ես երազում էի։ Այն պատճառը, որ հայրիկը քեզ արքայադուստ էր ասում, իսկ ինձ ճուտիկ։ Հիմա էլ Նունեն Անիին է այդպես դիմում։ Դե գիտես, 15-16 տարեկան աղջիկը լավ է, որ հետաքրքրություններ ա ունեցել ու պատմել ա փոքր քնուճը։ Դեռահաս տարիքում, հատկապես աղջիկները, շատ են տպավորված լինում թե ֆիլմերից, թե գրքերից, և այդ տարիքում նորմալ է այդպիսի բաների մասին մտածելը։ Ինչևէ, ես
Կենաց եմ ուզում առաջարկել, կարելի Աշոտ։ Իհարկե։ Բայց անայդ թույլ տանք թող նունեն իր պատմությունը ավարտի։ Նա արդեն ավարտել է։ Ինձ այդպես չթվաց։ Ինչ կասես նունը։ Շարունակի։ Դե չեմ ավարտել, բայց եթե քույրս չի ցանկանում, ես չեմ շարունակի։ Ոչ թե չեմ ցանկանում, այլ ուղղակի ինձ թվաց թե ավարտել ես։ Ես մեծ հետաքրքրությամբ կլսեմ քեզ։ Գիտես դու կարծում եմ կանգ առար այնտեղ, որտեղ հեքիաթը ավարտվում է ինչ-որ ողբերգությամբ։ Հետո։ Հեքիաթների վերջում արքայազնները մահանում էին։ Ես շատ էի նեղվում ու Անահիտին խնդրում էի, որ վերջաբանը փոխեր։ Բայց նա չէր փոխում։ Դե չգիտեմ թե ինչու չէի փոխում։ Լավ, ես առաջարկում եմ կենաց խմենք, կարելի է Աշոտ։ Իսկ ինչպես են մահանում արքայազները, Նունե։ Բոլորը միանման։ Նրանց թունավորում էին։ Իսկ ովքեր։ Նրանց շրջապատող դավաճան պալատականները։ Իսկ ում հրամանով։ Արքայը դստեր։ Երևի երեխա ժամանակ պետք չէր այդքան Շեքսպիրի ստեղծագործություններ կարդալ։ Լավ։ Մի հարց էլ տամ ու ավարտենք թեման։ Ես վաղուց ուզում եմ կենաց առաջարկել Աշոտ։ Կներես, սիրելիս, մի հարց էլ տամ ու վերջ։ Նունե, իսկ քանի արքայազներ հեքիաթում։ Շատ էին։ Երեք։ Երեքն էլ մահացան։ Ամուսնացած են տղերք։ Մեզ նում իչնեք ամուսնացած են, հոր ունեմ, պուտյուրս չէ, եթե տենց խելքով մնաց, երվի չամուսնանա։ Կաբին լավ աղջիկա, 10 տարեկանից Եվրոպայում ապրել, ազատամիտա, բայց նամուսովը։ Հա, Գրիգորը պատմել է Գաբիի մասին, ոնց որ տեսնում սիրտը կպել է, բայց եթե հանգարց Գրիգոր իրան խելք չպահեց, ինձ անպայման ասա Դավիթ։ Ասեմ։ Դու ճանաչում ես այդ աղջկա ծնողներին։ Հորը չէ, մենակ գիտեմ, որ Հայաստանից գնացած տղա է, իսկ Գաբին մոր հետ մեր տանն է ապրում, Գաբիի մերը լավ կինը։ Երկար են մնալու։ Միջև սեպտեմբեր։ Սեպտեմբերին պետք է վերադառնան, որովհետև Գաբին դասի է։ Իսկ Անահիտը։ Անահիտը ինչ։ Երկար է քո տանը ապրելու։ Հնարավոր է միշտ իմ տանը ապրի։ Ինչի՞ց է կախված։ Եթե մենք փորձում ենք ընդհանուր լեզու գտնելու, արգանքով վերաբերվել մեկս մյուսին, դա չի նշանակում, որ ընկերներ ենք ու… Ես շատ եմ ուզում, որ մենք ընկերանանք, Դավիթ, ու դրա համար էլ այդ հարցերը տալիս եմ, որ մենք իրար լավ ճանաչենք։ Այ, երբ որ կընկերանանք, այդ ժամանակ կխոսենք այդ մասին, իսկ հիմա չեմ ուզում։ Երևի գիտես, որ երեկան այդ հետ հանդիպել ենք իմ ռեստորանում։ Գիտեմ, Անահիտ ամեն ինչ պատմել է ինձ։ Հիանալի կին Անահիտը, նրա ամուսնուն էլ եմ ճանաչել Սամվելին։ Այդ անասուն կորյունը գլուխը կերավ։ Այդ տղեն հիվանդությունից է մահացել։ Բոլորը տենց գիտեն, որ հիվանդությունից է մահացել, բայց կորյունը գլուխը կերավ։ Կորյունը հասկացավ, ու իր մայից հետո այս ամեն ինչը անցնելու է Անահիտին։ Փաստորեն
Պաստորեն են գլխիցել աչքա ունեցել նրանց ունեցվածքի վրա։ Հա, հա։ Բայց հիմա այդ ունեցվածքը իմն է, բիզնեսի հետ միասին դարձել։ Չի բացառվում, որ Աշոտի պայքարը հարստության համար է։ Հարյուրավոր միլիոններ ունի, բայց աչքն էլի ուրիշի ունեցվածքի վրա է։ Մարդ արարած նույնպիսին է, ագահ և երբեք չբավարարվող։ Բացառությունները շատ քիչ են և Աշոտը հաստատ դրանց թվում չի։ Ես վաղուց էի զգացել, որ Աշոտը անտարբեր չի Անահիտի նկատմամբ, նույնն էլ հակառակը, բայց ի տարբերություն Անահիտի, Աշոտին ուծ Անահիտի ունեցվածքն ագրավել, կամ երկուսը միասին։ Ամեն դեպքում Աշոտը բավարար պատճառներ ուներ ինձ մեկուսացնելու և տիրանալու թե Անահիտին և թե նրա հարստությանը։ Աշոտը կարող է լինել իմ թշնամին, թշնամի, որը փորձում է անկերանալ և հարվածել թիկունքից։ Գուցե ես երբեք էլ չիմանամ, թե ով է իմ թշնամին, թե ում պատճառով եմ հայտնվել այստեղ, հեռու իմ կյանքից, հեռու իմ աղջիկներից։ Սկսենք նրանից, որ դու չես կարող այստեղ ապրել, Անի։ Ինչի՞։ Նա, կարող է ապրել։ Ես ու Անին միասին իմ ննջարանում կքնենք։ Մարիամ, քո ննջարանում ընդամենը 1 հոգու քնելու տեղ է։ Ես գետնին կքնեմ։ Որ հիվանդանաս, հա՞։ Չեմ հիվանդանեմ։ Ժամանակին եղել է, որ ես նույնիսկ ձմռանը դրսում եմ քնել, բայց չեմ հիվանդացել։ Բա պապատ ասում էր, երբ որ ինքը բանտից ազատվեց ու եկավ տատուտուն, դու 40 աստիճան ջերմություն ունեի։ Դա բացառություն էր։ Համել տան մեջ հաստատ չեմ հիվանդանա։ Մարիամի անկողինը մեծ է, մենք երկուսով կտեղավորվենք։ Բա ուտելը, հագնվելը, ես հազիվ Մարիամին եմ հասցնում, չէ, չէ, ես երկուսից չեմ կարող։ Երեք դու աշխատանքի չես ընդունվել, ընկեր Սիմոնյանին մոռացար։ Դրան էլ էի մոռացել։ Ընկեր Սիմոնյանը ընդամենը մի քանի օր է մեր տանը ապրելու, հետո գնալու է։ Չէ, Սիմոնյանը մեր տանը չի ապրելու, ինքը առիթից ուղակի օգտվել է։ Ոչինչ, ինքը այսօր կգա ու ես ճամփրուկները կտամ ձեռքը ու դուրս կվռնդեմ մեր տնից։ Ընկեր Սիմոնյանը գնալու տեղ չունի, մամ։ Ինձ ասաց, որ մի քանի օր ընդամենը մեր տանը մնալու, հետո որ աշխատավարձ ստանա, նոր տուն կվարձի ու տեղափոխվի։ Մարիամ, ես հիմա չեմ հասկանում, դու Սիմոնյանի դարդն ես լացում, թե քրոջդ։ Լավ, մամ, արի մի բան ընկեր Սիմոնյանի մասին մոռանանք, նա կգա ու նրա հետ քո հարցերը կպարձես։ Ճիշտ ասում, եկեք հիմա իմ հարցը լուծենք։ Անի, քո հարցերը արդեն պարզած ու լուծած ա, դու չես կարող այստեղ մնալ, վերջ։ Ես իմ ուտելիքի կեսը կտամ Անին, իսկ շորերի պահով կարող ես չանհանգստանալ, պապան մեր համար շատ շորեր էր առել, դրանք կհագնենք, մինչև պապան վերադառնա։ Համել քեզնից փող չենք ուզի, դրա մասին էլ մի մտածի։ Բա ումից եք փող ուզելու։ Ոչ մեկ, մեզ փող պետք չի։ Երկու օր առաջ դու չէիր ինձանից փող ուզում, Մարիամ, հա։ Ես էի, բայց էլ չեմ ուզի։ Ահա, բոլոր հարցերը լուծեցինք, ես կարող եմ մնալ ձեր հետ։ Անի, չես կարող։ Ինչի, հիմա ինչ նա խանգարում։ Որովհետև նորան ձեզ չի սիրում ու չի ցանկանում, որ մնաք այստեղ իշտանը։ Վերջապես դու ասելու ես երեխեքին ճշմարտությունը, թե չէ։ Ինչի գնացիր, հետ արի։ Նորաք ես հետ եմ, հետ արի։ Դատ, մամայի հետ ինչ եք պայմանավորվել։ Ինքը կգա կասել։ Համբերեք։ Նորա, Նորա, հետ արի, սպասում ենք։ Հիմա պատրաստ ես լսել առաջարկս։
Ասա։ Այն ամենը, ինչ գիտեմ քո մասին, Դավիթին չեմ ասի, եթե այլևս չշփվես Անիի հետ։ Վերջ։ Վերջ։ Լավ, իսկ եթե ինքը ուզեցավ ինձ հետ շփվի, ի՞նչ եմ անելու ես այդ ժամանակ Անահիտ։ Խիստ կասկածում եմ, որ նա ցանկություն կունենա շփվել քեզ հետ։ Բայց եթե այնուամենայնիվ նման բան լինի, այնպես արա, որ քո իրական դեմքը տեսնի եւ ատի քեզ։ Բայց իմ իրական դեմքը այնքան էլ սարսափելի չան այդ ոնց դու ես պատկերացնում։ Սարսափելին մեղմ է ասված։ Անահիտ, Աշոտ, Մարիամ, Անի, Դոնարա, Կարա, կյանքս կերան դրանք սաղ։ Քիչ համանում ամեն ինչ հենց սենց թողնեմ ու գնամ Համոյիս տուն։ Գնամ Համոյիս հետ նորից ապրեմ, ոնց 9 տարի ապրել եմ։ Սզվել եմ արդեն սաղից, այս անվերջանալի վեճերից ու կռիվներից։ Ով տանը պրոբլեմներ ունի, գալիս է ուզում իմ տանն ապրի, գժանոց է լրիվ։ Մարիամի հարցը չլուծած այն մի քուրն է եկել, դե արի դրան դուրս հանի ստեղից։ Անահիտն ասում է իրական դեմքը ցույց տուր, ասել է հեշտ է, հիմա որ դեմքը ցույց տամ, Մարիամն էլ կգնա։ Իսկ Աշոտը, որ իմացավ Մարիամը գնացել են, սաղ-սաղ կթաղի։ Ոնց եմ հոգնել ես ամեն ինչից, ոնց եմ հոգնել։ Սիրելիս, ես ու Նունեն մի քանի րոպեով պետք է քեզ մենակ թողնենք։ Բանուն, կբան բասելու եմ։ Դե ոչ, խոսելու համար չենք գնում։ Լավ, մի կերպ կդիմանամ։ Ես սպասում եմ քեզ, Նունեն։ Ես չեմ ուզում գալ Անահիտ։ Արդից օգտվելով ես ու Աշոտը կխոսենք մեր երեխաների մասին։ Լավ, ինչպես կցանկանաս։ Գիտես, որ Գրիգն ու Գաբին տեղափոխվել են Լոնդոն։ Ես իմ երեխաների մասին ամեն ինչ գիտեմ։ Գաբին ասեց, որ Գրիգն ուզում է ուսումն ավարտել, իսկ Գաբին կարծես մոռացել է իր ուսման մասին։ Սերը զողություն է պահանջում, Նունե ջան, ու Գաբին ոչ մեկ չի ստիպել, որ Գրիգի հետ գնա, դա իրական կնա եղել։ Համաձայն եմ, Գաբին ասում էր, որ Գրիգը դժվար թե կարողանա ավարտել ուսումը, պատճառը ֆինանսներն որոնք աստիճանաբար վերջանում են, նրանք չեն կարող վճարել ուսման վարձը, համել ապրել։ Քեզ համար շատ ծանր կլինի լսելը, բայց կասեմ, որ Գրիգը անհերատես, անկազմակերպ տղա է։ Մանրամասն իր խնդրում եմ։ Գրիգը երբեք փողի գինը չի իմացել, աննպատակ ծախսել է։ Տվել է ծախսել է, որ չտայ էր։ Որ չտայ կմտածեր, որ ագահ եմ ու կմեղադրեր ինձ։ Մի այսպիսի հայտնի խոսք կա, եթե ուզում ես կործանել որդուդ կյանքը, դուր նրան ամեն ինչ։ Լավ, որ գիտես։ Նունե, ես ունեմ 3 տղա, Գրիգը ամենափոքրն է, 3-ին էլ տվել եմ ամեն ինչ հավասար։ Գիտեմ, Գաբին պատմել է քո որդիների մասին, գիտեմ, որ նրանք երկուսն էլ շատ հաջողակ գործարար են։ Տեսնում ես, որ ասածը թևավոր խոսքը ոչ միշտ է ճիշտ։ Ես իմ երկու զավակներին ամեն ինչ տվել եմ, նրանք լավ գործարարներ են, լավ գործարարներ։ Բայց Գրիգն էլ չէ գնում նրանց ճանապարով։ Ուհու, գնում էր, բայց շուտով կանգ առնի։ Եվ դու այլևս չես օգնի նրան։ Ոչ։ Ինչո՞ւ։ Որովհետև տղան սիրում էր իր մորը և չէր ուզում, որ նրա ծնողներն ամուսնալուց են։ Ոչ։ Որովհետև Գրիգը դեմ գնաց ինձ, դեմ գնաց հորը, դավաճանեց։ Իսկ եթե տղաները դավաճանում են թագավորին, թագավորը գլխատում է։ Իսկ ես իրան ուղակի թողեցի, որ գնա։ Պաստորեն, դու շատ բարի թագավոր ես։
Ինչի եկար էստեղ, մամ։ Մարիամ, խնդրում եմ, գնա թող մտածեմ էլի։ Ինչ ես մտածում, մամ, արդեն ամեն ինչ պարզ է։ Արի գնանք հյուրասենյակ, տատիկին ասա, որ գնա, ու մենք երեքով էստեղ կապրենք միասին։ Մարիամ, եթե դու խելացի երեխա ես, դա չի նշանակում, որ դու ամեն ինչ հասկանում ես։ Ինչ չեմ հասկանում, մամ, բացատրի իմանամ։ Մարիամ, խնդրում եմ քեզ, գնա, թող մտածեմ, Մարիամ ջան, գնա։ Մամ, տատիկը ասաց, որ ինչ-որ բան եք պայմանավորվել։ Ինչի մասին է խոսքը։ Գնա նրան հարցրու։ Տատիկն ասաց, որ կամ քեզ հարցնեմ։ Մարիամ ջան, դու ինձ ընդհանրապես չես լսում, խնդրում եմ, գնա, թող մենակ մնամ, ուզում եմ մենակ մնամ։ Մամ, դուք պայմանավորվել եք, որ ես տատիկի հետ եմ, չէ՞, գնալու։ Պատասխանի, մամ։ Մարիամ, դու չես լսում, ես ինչ եմ ասում։ Մարիամ, խնդրում եմ, լսի։ Դու հիմա մտածում ես ինձ տաս նրան, թե չէ։ Դե ես չեմ մտածում, մամ, պատասխանի։ Մի հատ քեզ հարցնեմ, էլի, Մարիամ։ Դու քո տատիկին ներել ես, չէ՞։ Դե հիմա կապ չունի։ Հարցից պատասխանի, ներել ես, հավատացել ես, որ ինքը զղջացել է, չէ՞։ Ինչ ես ուզում դրանով ինձ ասել։ Հետո էլ ասում ես, թե դու ամեն ինչ հասկանում ես։ Նույն հարցը 3 անգամ տվեցի, Մարիամ, կարաս պատասխանես, ներել ես տատուտ, թե չէ։ Դու ուզում ես, որ ես տատիկի տուն գնամ, չէ՞, մամ։ Դու չես ուզում, որ մենք միասին ապրենք։ Այ մամա ջան, ես երեխան ինչ ա ուզում ինձանից, Մարիամ, գնա։ Դու ինձ չես սիրում, չէ՞, մամ։ Մարիամ, գնա։ Երբ է մամատ ամուսնացել։ Առավո ջան։ Դու ճանաչում ես այդ մարդուն։ Չէ, ընդհանրապես չեմ տեսել։ Հիմա հարցանիք են անում։ Չէ, սկզբում երեքով գնալու էին ԶԱԳՍ, իսկ հետո գնալու էին ռեստորան։ Երրորդն ո՞վ է։ Մորքուրը։ Մորաքույրը թխելացի աղջիկը, չի կարողացել մամա այդ բացատրի ու այնպես անի, որ նա հետ կանգնի ամուսնության մտադրությունից։ Մորքուրը փորձեց, բայց չկարողացավ։ Ինչի՞։ Դե որովհետև մաման սիրում է այդ մարդուն։ Մամատ ամեն ամիս մեկին սիրում է։ Մի ամիս առաջ էլ Դավիթին էր սիրում, ուզում էր ամուսնանալ հետը։ Չէ, մամաս պապային չի սիրել, ոչ էլ պապան է մամային սիրել։ Նրանք են ասել։ Հա, պապան միշտ էլ ասում էր, որ մամային չի սիրում, իսկ մաման միայն այն ժամանակ ասաց, երբ պապան գնաց բանտ։ Իսկ առաջ ասում էր, որ սիրում է ու Դավիթի հետ ազում ամուսնանա։ Բոլորն էլ մի ծառի պտուղ են։ Էդ ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, ոչ մեկին էլ չի սիրում։ Եվ կյանքը կապում է նրա հետ, ում հետ որ հարմար է։ Հարմար է, այսինքն։ Այսինքն այսօր սրա հետ է հարմար։ Ուրեմն սրա հետ ապրում, վաղը ուրիշի հետ կլինի հարմար, նրա հետ կապրի։ Դու ճիշտ ես ասում, տատիկ։ Մաման ուզում էր պապայի հետ ամուսնանալ միայն նրա համար, որ միշտ իմ կողքին լիներ։ Կապրես։ Էդ էլ հո դու ասեցիր։ Բայց մի բան է ինձ մտահոգում։ Ինչ։ Մամատ քեզ աշխարհի չէ բասիրին, չէ՞։ Ու առանց քեզ ապրել չի կարող։ Հա։ Զարմանում եմ, ո՞նց է համաձայնվել, որ դու էլ իր հետ չապրես։ Մաման դեռ դրա մասին չգիտի։ Էդ ո՞նց։ Շատ հեշտ, մամաս չգիտի, որ ես եկել եմ էստեղ ու էստեղ եմ ապրել։ Ուրեմն շուտով կիմանամ ու կգա հետևիցդ։ Գալիս է, թող գա, մեկա ես տեղից ոչ մի տեղ չեմ գնալու։ Ինչի՞։ Որովհետև մաման իր հետ կտանի ինձ Աշոտի տուն։ Էդ մարդուն չես հավանում, Աշոտը վատ մարդ է։ Հարցը դա չի։ Ուղղակի որ մենք գնանք, մաման ինձ ընդմիշտ Մարիամից կառանձնացնի։ Անի ջան, երբ մամայի տանն էր ապրում,
Այդ ժամանակ էլ էր բաժան Մարիամից, բայց ի՞նչ էր նեղվում։ Որովհետև այդ ժամանակ ես Մարիամին գոնե դպրոցում եմ տեսնում, իսկ հիմա մաման ինձ ուզում է տանի ուրիշ դպրոց։ Հա՞։ Այ հիմա ամեն ինչ հասկացա, ուրիշ դպրոց։ Լավ։ Ապրես Սոֆի ջան, բոլորը ճիշտ ես գրել։ Իսկ դու Նարա ջան, մի քանի սխալում ես։ Որոնք են։ Նարա ջան, ինքան շատ են, որ թվարկեն պարապմունքի ժամը կավարտվի։ Բա ինչ եմ անելու։ Ոչ մի բան, տետրդ կթողնես մոտս, ես կստուգեմ կուղը, բա կգաս բոլորը կբացատրեմ քեզ։ Լավ։ Ես վերջացրեցի։ Ապրես Սոֆի ջան, տեսնում ես մոտ պարապելը ինչպես արդյունք է տալիս։ Եվ սխալներ չունի, և ժամանակին ավարտում է։ Ապրես։ Ես դասանի մյուս աշակերտներին էլ կասեմ, որ գան ձեզ մոտ պարապեն։ Ասա Սոֆի ջան, ասա թող գան պարապեն, որ ձուլիկներ քիչ ունենանք, գոնե իմ դասղեկական առարկայից։ Ես էլ վերջացրեցի։ Դուր տեսնեմ։ Ես կստուգեմ, վաղը քեզ կբացատրեմ, եղամ Նարի ջան։ Իսկ հիմա ուշադիր ինձ լսեք։ Այսուհետ մեր դասարանում կռիվներ ու վեճեր չեն լինելու, ու բոլորս իրար հետ լինելու ենք համերաշխ, պարզ է։ Ես բոլորի հետ է համերաշխ եմ։ Խոսքը Անի ու Մարիամի մասին է, ընկեր Սիմոնյան։ Վատ ես լսում, աղջիկ, ասում եմ բոլորը, ուզում է Անի լինի, ուզում է Մարիամը լինի, ուզում է Սև Շունը լինի, իմ դասարանում վեճեր ու կռիվներ չպետք է լինեն, պարզ եմ խոսում։ Այդքան բանը պետք է զույգ քույրերին ասեք, ընկեր Սիմոնյան։ Զույգերին էլ կասեմ, Նարեկին ու Հայկին էլ կասեմ, վաղի ինաստնողները գալու են դպրոց, թող գան տես ինչ օրն եմ գցելու դրանց։ Հայկն ու Նարեկը Մարիամի պատճառով են կռվել։ Ո՞վ է քեզ տես բան ասել, Նարե։ Դե տենց եմ մտածում։ Ինչի։ Որովհետև նկատել եմ, թե Հայկը ոնց է նայում Մարիամին։ Իսկ ոնց է նայում։ Սիրահարված հայեցքով։ Հայկը Անիին է տես նայում, Նարե, ոչ թե Մարիամին։ Դե վաղ ուշադիր կլինես ու կտեսնես, որ Հայկը Մարիամին է նայում։ Հայկը Անի հետ ընկերություն անում։ Լավ, վերջ տվեք։ Չեք պատկերացնի ինչ տհաճ է ձեզ կողքից լսելը։ Սա նրան է սիրահարված, սա նրա համար կռիվ է անում։ Դուք 12 տարեկան երեխեք եք, թե չափահասմանի չեմ հասկանում։ 12 տարեկան երեխաներն էլ են սիրահարվում, ընկեր Սիմոնյան։ Վերջ տվեք, ասի փակեք այդ թեման։ Անամոթներ։ Սրանց նայեք։ Ես ինքս էլ քեզ պես տաննել չեմ կարողանում դավաճանությունը։ Եթե ինձ թողեին, մարդասպանության հետ աններելի մեղքերի շարքին կդասեի։ Դրա համար Իսպանիա չես գնում, հա՞, որ ամուսնուդ չսպանես։ Ես իմ նախկին ամուսնու սպանելու ցանկություն բացարձակապես չունեմ։ Ես անհանուր երևույթի մասին եմ խոսում։ Աշոտ, մի հարց եմ ուզում քեզ տալ, բայց անկեղծ պատասխաններ։ Խնդրեմ։ Ինչ են ամուսինները իրար դավաճանում։ Որովհետև չեն սիրում։ Լավ, եթե չեն սիրում, ինչ են ամուսնանում իրար հետ։ Դե գիտես, պատճառները շատ են։ Օրինակ դու, ինչ է իր ամուսնացել նախկին կնոջդ հետ։ Ցավալի հարց է շոշափում, կարող եմ չպատասխանել։ Ոչ, չես կարող։ Եթե չպատասխանես, բաժակիդ մեջ թույն կլցնեմ և կսպանեմ քեզ։ Տպավորություն ունեմ, ոնց որ ինչ-որ բան ես ուզում հասկացնել ինձ, հա՞։ Շատ սխալ տպավորություն ունես, որովհետև ընդամենը կատակում էի։ Բայց երբ որ հեքիաթներն էր պատմում մանկության, չէր կատակում։ Դրանք ընդհանրապես հեքիաթներ էին, սովորական հեքիաթներ։
Իսկ հիմա խնդրում եմ հարցից պատասխանել։ Գիտես, նախկին կնոջս հետ ամուսնացա, որ մտերմանամ հոր հետ։ Այսինքն շահադիտական նպատակներ ունեիր։ Գլուխ չեմ գովում։ Ամուսնացար, հասար նպատակի, հետո բաժանվեցիր։ Խոստովանիր, որ դա իսկական տղամարդուն հարիր արարք չի։ Ամամիտ չեմ։ Որպես նորմալ տղամարդ, ես իմ կնոջը ասել եմ, որ չեմ սիրում։ Իսկ Անահիտի հետ մտերմացար մինչև բաժանվելը, դա դավաճանություն չի։ Մտերմանալը ոչ, դավաճանություն չի։ Իսկ սիրախաղանալը։ Հիմա բոլորը սիրախաղ են անում։ Անձամբ ես սիրախաղ չեմ արել։ Անձամբ դու արել ես, երբ որ ապրում էր Դավիթի տանը, Դավիթի հետ։ Ես սիրախաղ չեմ արել, պարզապես… Պարզապես ինչ, սիրահարվել էիր Դավիթին։ Դա դավաճանություն չի։ Դավաճանություն չի, բայց կարող է լիներ, եթե Անահիտը քույրը չլիներ, Արունը պետք չի բխծել, ճիշտ չեմ։ Իհարկե, ծնող, քույր, եղբայր, զավակ, նույն Արունն են, չէ։ Իհարկե, ինձ դուր չի գալիս այս զրույցը, կարծում եմ ուրիշ տեղ է տանում։ Դա իհարկե, ոչ ոք էլ հաճելի չի խոստովանել, որ սեփական զավակին… Այսօր քո քրոջ ամուսնության օրն է, արի տոնը չփչացնենք, հա։ Ինչ եմ բաց թողել։ Առանձնապես ոչինչ, ես ու Աշոտը քննարկում ենք մեր զավակների ապագան։ Ընդհանուր հայտարարի եկաք։ Ոչ։ Այո։ Հիմա այո թե ոչ։ Ոչ։ Ներողություն։ Դա կներեք։ Ինչու ես փորձում ամեն ինչ փչացնել նույնը։ Անահիտ, Աշոտը պիտի հասկանա, որ Գրիգը… Նույնը ձեր երեխաների հետ կապված խնդիրները հետո էլ կարող եք քննարկել։ Խնդրում եմ, մի փչացրու իմ ամուսնության օրը։ Իսկ քո զավակի մասին չեք խոսելու։ Իմ զավակի մասին բազմիցս խոսել ենք եւ եկել ենք ընդհանուր հայտարարի։ Դու իսկապես հույս ունես, որ Անին Աշոտի տանն է ապրել։ Վստահ եմ։ Դասերը վաղուց ավարտվել են։ Գոնե զանգել ես աղջկան, գիտես որտեղ է։ Զանգեցի, անջատեց։ Եվ վերջ, այդքանով բավարարվեցիր։ Ոչ, պիտի խնդրեմ, որ դու էլ զանգես։ Ես առանց զանգելու էլ գիտեմ, որ Անին հիմա Նորայի տանն է։ Ամեն դեպքում զանգիր, որպեսզի հանգիստ լինենք։ Եթե իմանաս Նորայի տանն է, սիրտդ կհանգստանա, հա։ Դե համենայն դեպս կիմանանք, թե կոնկրետ որտեղ է։ Դու չես վախենում, որ սկսի Նորային մամա ասել։ Իհարկե ոչ։ Նորան իր կյանքի ձեռք չի քաշել, որպեսզի Անին իր տանը պահի։ Մարիամի ֆակտորը հաշվի առ։ Առանց որևէ ֆակտոր, փաստարկ հաշվի առնելու, համոզված եմ, որ Անին նրանց տանը երկար չի մնա։ Լավ, Աշոտն ուր է, կար մի լավ կենացասեր, խմենք, ուրախանայինք, թքած թե մեր երեխաները չէին տանջվել։ Մարիա, ի՞նչ է եղել, ի՞նչ էր նոր Նորան գորում։ Մարիամ ջան, ի՞նչ է եղել, Նորան նեղացրել է քեզ։ Մարիամ, ինչի՞ ես լացում, ի՞նչ է ասել, որ լացում ես։ Ուրեմն սենց, ես հիմա կասեմ, թե ինչ եմ որոշել։ Ի՞նչ ես ասել, որ քուրիկս լացում է։ Են եմ ասել, ինչ հիմա բոլորիդ կասեմ։ Անի ջան, քանի քույրդ էստեղ ապրում, նա միշտ նեղվելու է, դու էլ հետը։ Տոնարաս սուս, մի խանգարի, խոսում եմ։
Աստվածան, եմ օրացած լինես մեր պայմանավորվածությունը, նոր աղջիկ։ Լավ տատ, արի թողենք ասի ինչա որոշել։ Խոսա, մենք բոլորս քեզ լսում ենք։